առաջին հույսով lection Երբեմն ասում են, որ մեր սրդի կարկախոսն է, կհավատամ, երբ կտեսնեմ։ Մենք ուզում ենք տեսնել, ոչ թե հավատալը։ Իրականում մեզնից շատերը դժվարանում են հավատալ, որ Աստված գործում է մեր կյանքում։ Քանի դեռ չենք տեսնում մեր բնական աչքերով, որ ինչ-որ բան է կատարվում։ Բայց Աստված այդպես չի գործում։ Նրա աշխատանքը անտեսանելի է։ Գուցե դուք չեք տեսնում, որ ինչ որ բան է կատարվում, բայց հավատում եք, որ Աստված գործում է ձեր կյանքում հենց իմա։ Դուք հավատում եք, որ Աստված ծրագիր ունի, որ օկնի ձեր երեխաների հartsում, ձեր ամոստնության հartsում եւ բոլոր այն հարցերում, որոնց համար տարիներ շարունակ աղոթել եք։ Երեմիա մարգարեութի 29:11-ում գրված է, որ Աստված բարի բաներ է ծրագրում ձեր կյանքում, որ ծեստա ապագան եւ հույսը։ Այլերբ ասած, Աստված ձեզ բարի կանելու հնարավորություն է փտրում։ Գուցե դուք չեք կարողանում տեսնել ձեզ որպես դրական, հավատքով եւ հույսով լեցուն անձնավորություն։ Եթե դուք այդտիսին եք, ես շատ լավ գիտեմ թե ինչպես է գσκում։ Որոշ մարդիկ parzapes վախենում են հուսալ, քանի որ նրանք բազում անգամներ հիաստապվել են եւ չեն կարծում որ գրկին կարող են դիմանալ հիաստապության ցավին։ Բայց մի մտահոգվեք, քանի որ Աստված հույսի Աստված է, ով լի է ողորմությամբ եւ նոր սկիզբ է տալիս։ Ռոմեացիների 15:13։ Եվ երբեք ուս չէ, որ սկսեք հավատալ, ակնկալել, հուսալ եւ սпасել նրան։ Մեծ спаսումներ։ Հույսի մեր սահմանումն է՝ լավատեսական եւ վստահ спаսում։ Գարցում եմ հաճախ մենք անգործունյա դիռքորոշում ենք ընտրում, որոշելով спаսել եւ տեսնել, թե մեր կյանքում ինչ որ բան կփոխվի կամ ինչ որ դրական բան կկատարվի, բայց Աստված ցանկանում է որ նպատակաուղված спаսենք։ Նա ցանկանում է որ մենք ցորուն կերពով ինչ որ բարի բան ակնկալենք, այնպես որ իմ հարցը հետեւյալն է. Ինչպե՞սի спаսումներ ունեք։ Ինչ է դուք տեսնում ձեր մտքում եւ երևակայությամբ։ Ինչպե՞ս եք դուք խոսում ձեր ապագայի մասին։ Երբ առավոտյան արթնանում եք, արդյո՞ք մտածում եք այսպես. այսօր սովորական օր է, եւ ես կփորձեմ մի կերp անցկացնել, թե դուք արթնանում եք ակնկալելով, որ այսօր ձեր կյանքում կարող է ճեղքում լինել։ Երբ կինը հղի է, մենք ասում ենք, որ նա սпасող майր է։ Եվ որքան հղիությունը շարունակվում է, այնքան նա ավելի է ստանում այն իրադարձությունը, որը մտենում է։ Իմ հղիությունները 예զակի բնույթ էին գրում։ Քանի որ ես կրել եմ իմ չորս երեխաներից յուրաքանչյուրին որոշված ժամանակից մոտավորապես 1 ամիս ավելի։ Իմ բժիշկն ասում էր, որ ես միակինն եմ, որին աճանաչում է, որի հղիությունը փղի հղիության չափ ετεվել։ Երբ իմ հղիություններից յուրաքանչյուրն ավարտին էր մոտենում, ամեն օր արտանանալիս ասում էի, այսօր ծննդաբերության օրն է լինելու։ Դա պետք է որ այսօր լինի։ Իմ ճամփուկները հավաքված եւ պատրաստ էին։ Ես մշտապես ստուգում էի ամեն ինչ, հավաստիանում էի, որ ամեն ինչ պատրաստ էր եւ վստահ էի, որ իմ փոքրիկն ամեն պահի կարող էր ծնվել։ Ամեն անգամ, երբ ինչ-որ ցա կողծավ էի զգում, մտածում էի՝ հիմա է նա ծնվում է։ Աստված ցանկանում է, որ դուք հենց այսպես վերաբերվեք իրեն նա աներևակայելի ծրագիր է ազմել ձեր կյանքի համար եւ նա ցանկանում է որ ակնկալեք իր պատրաստած բարի բաները ամեն քայլափոխին հույսը ասում է գոցեի միរավիճակը երկար ժամանակ է նույնն է բայց աստված անհնարին բաների աստված է եւ ամեն ինչ կարող է փոխվել դուք հույսի գերի եք ինչպես ասացի ես ամենաբացասական անznavorությունն եի որին ճանաչում եի Ես mashtap es tesnumei bajaki kisov chap datark lineli. Yes ditarkumei yurakanchur iravichak batsasakan tesankyunits. Ait patcharov er vor misht dzhbakhte hiskum. Kaskatsnere yev batsasakan verabermunkh tirtmetsnumen mes, bayts huysə urakhutyun e berum. Huys nshanakume drakan motatselakerp yev verabermunkh unenal. Հույսով լեցուն Մարթը կտրականապես հրաժարվում է բացասաբար դրամադրված լինելուց։ Թեև դե նա գիտակցում է իր կյանքի փոթորիկները եւ պայքարում է, սակայն հույսով լեցուն է իր մտքում, իր դիրքորոշման մեջ, նաեւ մարդկանց հետ հաղորդակցվելիս։ Կարծում եմ շատ հաճախ մենք ծուուղակ ենք ընկնում, երբ սպասում ենք լավատեսական կամ հույսով լի դրամադրվածություն ունենալուն։ Հուսալը նշանակում է որոշում կայացնել, որ մենք դրական վերաբերմունք ենք ունենալու եւ չենք ապրելու ըստ մեր զգացմունքների։ Ճշմարտությունն այն է, որ երբ մենք հաստատ որոշում կայացնենք դրական եւ հույսով լեցուն մտածելակերպ ունենալու մասին, որոշ ժամանակantz մեր զգացմունքները կհամապատասխանեն այդ որոշմանը։ Ես անչափ սիրում եմ Զաքարիայի 9:12-ը։ Վերադարձեք ապահովության եւ բարգավաճման ամրոցը ով հույսի ղերիներ այսօր ելես ազդարարում եմ որ կրկնակի չափով վերականգնելու եմ ձեր առաջվա բարգավաճումը ի՞նչ է նշանակում հույսի ղերի դառնալը նշանակում է որ անկախ այն ամենից ինչ տեղի է ունենում մեր կյանքում մենք հրաժարվում ենք թողնել հույսը եւ վստ아ում ենք որ աստված կարող է օգնության հասնել Երբ դու քույսի ղերի եկ դառնում, թշնամին չգիտի թե ինչ անի։ Գուցենա ընդդիմാനാ ցես բացասական մտքերով, բայց չի կարողանա վնասել ցես, եթեըը վճրեք որ ամեն ժամանակ լիովին վստահելու եք Աստծուն։ Աստված ցանկանում է օժնել ցես։ Նա ցանկանում է կրկնাকին հาตุցել ցես անցյալի ցավի համար եւ այն ամենի համար, ինչը կորսվել է։ Այդ մասին կարող կարդալ ես կարդալ Եսայի մարգարեութեան 61:7-ում։ Եվ մեր արձագանքը անչափ կարևոր է։ Մեր գործն է հավատալ, վստահել եւ հուսալ։ Ժամանակն է գցել խարիսխը։ Եբրայցիների 6-ի 19-ում գրված է. Այժմ մենք ունենք այս հույսը, անձի հաստատ եւ անշարժ խարսխիպես։ Այն սահելով դուրս չի գա եւ չի կոտրվի այն մարդու ներքո, որ ոդք է դնում դրա վրա։ Մաս առ մաս դիտարկենք այս աստվածաշնչյան խոսքը։ Գարցում են բոլորս գիտենք թե ինչ է խարիսխը։ Երբ ուզում եք որ նավը տեղուն մնա, դուք խարիսխ եք գցում, եւ նավը կարող է շարժվել միայն դրա թույլ տված ճափով։ Գրված է որ հույսը անձի խարիսխն է։ Իմ անձը բաղկացած է իմ մտքից, կամքից եւ զգացմունքերից։ Իմ անձն է որոշում թե ինչ ենք մտածում, ցանկանում եւ զգում։ Այսписով ինչ է սանշանակում Նշանակում է որ երբ ամեն ինչ դժգույն է թվում երբ մենք չենք հասկանում թե ինչ է տեղի ունենում երբ թվում է թե աստծո խոստումները երբեք չեն կատարվի մեր կյանքում հույսը մեր խարիսխն է որը եթե քաշում մեզ ասելով սպասիր այդ ամենը դեռ կատարվելու է Մեկ քայլ առաջ գնանք Եբրայցիների 6:19-ում գրված է, որ հույսը մեր խարիսխն է, եւ որ այն սահելով դուրս չի գա, եւ չի կոտրվի այն մարդու ներքո, որ ոդ կդնում դրա վրա։ Հույսը մեր խարիսխն է, եւ այն խթանը, որը դրտում է մեզ ոդ դնել կամ քայլանել։ Ոմանք չեն վերապրում աստծո խստումները եւ զորությունը, parzapes, որովհետեւ նրանք հավատքով կայլ չեն անում։ Կայլ անելն է որ գործի է դնում ասսոխոստումները։ Թույլ տվեք մի օրինակ ^{*} բերել։ Ավելի քան 40 տարի ճանապարհորդում եմ աշխարհով մեկ եւ սովորեցնում եմ ասսոխոսքը։ Բայց դերևս պատահում է որ ոչ միևնույն համաժողովի սկիզբը չեմ զգում, որ օծված եմ, որակավորված եմ եւ պատրաստ եմ անելու այն, ինչ պետք է անեմ։ Ոչ միևնույն ամբիոնի մոտ բարձրանալը մտածում եմ Աստված, ես իսկապես հուսով եմ, որ հայտնելու ես քեզ։ Հակառակ դեպքում ես մեծ փորձանքի մեջ եմ ընկելու։ Եվ երբ քայլ եմ անում, որպեսզի կատարեմ այն, ինչը իմ համոզմամբ Աստված խնդրել է ինձ, նա մշտապես ցուրտում է եւ ոգնում է փոխանցել իմ ուղերձը։ Նա նույնիսկ մեկ անգամ չի զախողել ինձ։ Ձezնից շատերի դեպքում Աստված parzapes սпасում է, որ ոդկ դնայք այդ հույսի խարսխի վրա կամ քայլանեք Նա պարզապես սպասում է, որ դուք կկատարեք ձեր մասը, որովհետև նա կարողանա հայտնվել ձեր կյանքում եւ այնպիսի բան անել, ինչը կզարմացնի ձեզ։ Թույլ մի տվեք, որ կյանքի հանգամանքները հերացնեն ձեզ ձեր ընթացքից։ Գցեք ձեր խարիզը եւ ոգ դրեք հույսի հաստատուն հիմքի վրա, քանի որ երբ ուսակ Աստուծուն չեք հյաստափվի։